Մոտ երկու ամիս առաջ հանդիպեցինք ներկայացման պրեմիերայից երևի մոտ մի շաբաթ երկու շաբաթ առաջ։ Ներկայացումը սկսեցի Խաղաղ Պարոնյանի անվան թատրոնում։ Ներկայացումը շատ լավ գնաց, ամառվա շոքին, հուլիս օգոստոս ամիսներին դեպրեցում դահլիճներով և այսօրվա արտագաղթի պայմաններում, երբ գնալով հասարակություն քչանում է, հանդիսատեսուհին պես քչանում է, ես խաղացի շատ, իսկապես շատ։ Սեպտեմբերն էլ խաղացի, թատերական սեզոնը սկսվում է։ Բայց սեզոնի հետ բացված, բացման հետ ես տեղափոխվում եմ հիմա մեծ դահլիճ, հոկտեմբերի 1-ից ես խաղալու եմ Սունդուկյանի անվան թատրոնում։ Բանն այն է, որ մասնավոր թատրոնի ներկայացուցիչները դատապարտված են դահլիճ փնտրել անընդհատ։ Եվ պետական թատրոններն էլ այսպես թե այնպես ենթարկվում են պետական իրենց վերադաս կառույցների հրանգներին։ Պարոնյանի անվան թատրոնը այս տարի բավական զբաղված խաղացանք ունի, բացի իր խաղացանքից կան այլ միջոցառումներ, պետական միջոցառումներ, իր պետական միջոցառումները այնքան խիտ են, որ նույնիսկ երբեմն ինքը իր խաղացանքից դիպաց հրաժարվում է, ուր մնաց արդեն մասնավոր թատրոնը, ես որ վարձակալն եմ։ Տեսնելով, որ ներկայացումը գնում է իսկապես շատ լավ, չեմ ուզում ասել շռնդալից հաջողությամբ, բայց այդպես մտարապես, երջանկություն ինձ և ամբողջ թատերախմբին, ստիպված, մի քիչ տխուր, մի քիչ էլ ուրախ, մենք տեղափոխվում ենք Սունդուկյան թատրոն։ Մի քիչ տխուր, որովհետև Պարոնյանի թատրոնում մենք մեզ միշտ զգում ենք ինչպես հարազատ տանը, ուրիշ բար չեմ կարող ասել, իսկապես հարազատ տանը։ Մի քիչ էլ ուրախ, որովհետև գնում ենք ավելի մեծ դահլիճ, և ես վստահ եմ, որ ավելի շատ հանդիսատես արդեն կարող է ընդգրկվել այն ներկայացման մեջ, այն զարմանալի ներկայացման մեջ, որը կոչվում է ամեն երկու շաբթի։ Եթե հիշում եք այդ մեր առաջին ասուլիսի ժամանակ, ես ասեցի, որ ես ներկայացման մեջ մի անակնկալ ունեմ հայ հանդիսատեսի համար։ Ես ուզում եմ ինչ-որ մի զարմանալի բան անել, մի բան, որ հայ մարդը դեռ չի արել։ Մենք ներկայացման վերջում ձեռքերը բռնած երկում ենք իրար հետ։ Գիտեք, շատ դժվար բան է հայ մարդուն երկացնելը, շատ դժվար է, առավել ես օտար մարդիկ, երբ իրար օտար են եկել են թատրոն, և հասնել նրան, որ նրանք մոռանան իրենց օտարությունը, ձեռք ձեռքի բռնեն իրար հետ երկեն, սա ինձ թվում է շատ մեծ բան էր։ Սա հոգեփոխության, հոգեվերանորոգության պես մի բան է ինձ համար։ Գիտեք, առաջին օրը ինչպես է ես սպասում դրան։ Ներկայացման երևի մի քանիսը ձեզնից տեսել են ներկայացումը։ Ցավ եմ ասում մի քանիսը, որովհետև ես նորից ասում եմ, միշտ պատրաստ եմ ձեզ ընդունելու հատկապես այս ներկայացմանը։ Սա շատ կարևոր բան է ինձ համար և ձեր ներկայությունը։ Կարող եք գալ, երբ ուզեք, նախապես զգուշացեք։ Ես ուզում եմ, որ դուք էլ տեսնեք ու լուսաբանեք այս process-ը։ Դուք տեսնեք, թե ինչպես է հայ մարդը փոխվում այդ պահին։ Եվ տեսնեք, որ մենք նա պատրաստ է փոփոխությանը։ Ես 10 րոպե մոտավորապես ներկայացման վերջում պատրաստվում եմ փոփոխությանը։ Ես կարծես ասում եմ նրան խնդրել, ոչ թե խնդրել, պատրաստվում եմ այդ երգը։ Եվ առաջին օրը ես չգիտեի պրեմիերային երգեն թե չէ։ Ես ասացի, իսկ գնամ այն աստիճան, որ վերջում ծունկի դգամ կասեմ խնդրում եմ երգեք։ Չեմ ոմանչի։ Մենակ դրան հասնեմ, բայց այդպես չեղավ։ Հենց առաջին օրը ձեռքերը բռնեցին ուսեցին երգին։ Ինչ թափով երգեցին։ Ինչ խրոխտ երգեցին։ Եվ հիմա երկերը գնալով շատ անում եմ, մենք մեկի տեղ երկու երկենք երկում։ Ես ներկայացման հեղափոխական կոչեր չեմ անում բոլորովին։ Ես կարծում եմ արվեստը հեղափոխության կոչեր չպետք է անի ընդհակառակը։ Ուրիշ, որ ես ներկայացնում եմ մեր իրականությունը երկիծանքի հայելու մեջ, բայց այնտեղ կոչեր չկան։ Ուրիշ, որ ես համարձակորեն գովում եմ և խրախուսում եմ մեր երիտասարդությանը, օրինակ, երթուղային տաճիների գների թանկացման հետ կապված, ինքնակազմակերպված այս պայքարին։ Ուրիշ, բայց դա հեղափոխության կոչ չէ։ Ուրիշ, որ ես ասում եմ բացեի բաց, որ ես հպարտեմ այդ երիտասարդներով, և հիմա եմ ասում, ես շատ հպարտեմ այդ երիտասարդներով, որոնք չեն վախենում և պայքարի են դուրս եկել։ Գիտեք, մեր ժամանակ էլ պրոբլեմ կար թաղային հեղինակությունների հետ։ Ես հիմա մի քիչ շեղեմ դեպի թաղային հեղինակությունները, դուք շարունակեմ։ Ես հիշում եմ Թերլեմեզյանի ուսումնան, ես այնտեղ սովորել եմ, դասախոսներից մեկը մի անգամ հանդիպման ժամանակ զայրացած ասաց, Հունգարիայից հյուրեր էին եկել, այդ Հունգարիայի հյուրերը չհասկացան, ինչ են մեր փողոցներում, խաշմերուկներում լիքը տղեկ կանգնած ու պպզած։ Ես չկարողացա իրենց պատասխանել։ Այն ժամանակ այդ խնդիրը կար թաղային խարոշիների, հեղինակությունների, այդ խնդիրը մի քիչ ավելի վաղ է սկսել, ինչքան հասկանում եմ 60-ական թվականներից, սա ուրիշ է, բայց երբ որ նրանք արդեն մխրճում են քաղաքականության մեջ և այդպես հաղթող դիրքեր են գրավում, սա արդեն նոր բան է։ Մեր ժամանակ ինչ-որ պայքարի ձև կար, բայց դա քաղաքական պայքար չէր, դա սոցիալական պայքար էր, էսթետիկական, էթիկական, բարոյական խնդիրների պայքար էր, ապրելակերպի պայքար էր, ոչ քաղաքական։ Այդ տղաները քաղաքականությունից միշտ իրենց հեռու են պահել, նույնիսկ մի տեսակ իրենց ցույց տալու, որ մենք բարձր ենք քաղաքականությունից, այսօր իրենք քաղաքականության մեջ են։ Քաղաքապետական ընտրությունները, ես ձեր մեր լրատվական միջոցներից եմ ասում, հաղթեցին թաղային հեղինակությունները, չէ՞, նրանց միջոցով կարողացան հաղթել մի տեսակ։ Ես ներկայացման մեջ այդպեսի մի պահ ունեի, թաղային հեղինակություն ակնոցով պպզած, ես սիրում եմ այդ պերսոնաժներին ցույց տալ, գիտեք, պպզած ասում, «Այո, քաղաքը մերն է, ախպեր ջան, մերն է»։ Ես այդ պերսոնաժը վռնդեցի ներկայացումից։
ես տեսա որ նա չպետք է լինի այդտեղ, որովհետև մեր երիտասարդները իրենք պայքարեցին ու կռվեցին ու կռվում են դրա համար, որ ապացուցեն քաղաքը ձերը չի, քաղաքը մերն է նաև։ Եվ ես չեմ կարող հիացմունքս չարտահայտել այդ կապակցությամբ։ Եվ ես կարծում եմ, որ երիտասարդները դրա կարիք ունեն, որ նրանք պետք է խրախուսեն։ Այո, մենք անընդհատ փնովել ենք նրանց, անընդհատ ասել ենք, «Արա դե կարդացած չեն, այս չեն, մեր ժամանակ մենք սենց ենք քեսնել սուտ ենք ասում, մեր ժամանակ այդպես չէինք»։ Ահա, գիտեք, հենց դառնում ենք ծնող պապ, արդեն ստել է սկսում, չէ՞, «Ահա մեր ժամանակ հարգանք, պատիվ, մի կոմից հարգում ենք, մի կոմից Շեքսպիր ենք կարդում, բոլորը»։ Բայց այդպես չէ, բայց մենք այսօր փաստի առաջ կանգնեցինք, հրաշալի փաստի, մենք տեսանք, որ երիտասարդները կարող են պայքարել և պայքարում են, բայց դա հեղափոխության կոչ չէ, միասնության կոչ է, այո, միասնության, և այս ներկայացումը հոգևոր միասնության կոչ է։ Թանկացումների մասին պիտի ասեմ մի բան, ամբողջ աշխարհում գրում են թանկացումներ, բայց այնտեղ այսպիսի անխիղճ թանկացումներ չեն գնում։ Ֆրանսիայում օրինակ էլեկտրագնացները թանկացան և վերջին կես տարվա ընթացքում մոտ կես եվրո, դա քիչ չի, գիտեք, երբ որ արդեն գնալ գալը մենակ հաշվենք արդեն 1 եվրո բանվորի համար մոտ 30 անգամ գնալ գալ 30 եվրո, բայց դա միևնույն է այն չի, ինչ 100 դրամը դարձնես մեր մոտ թոշակառուի համար 150 կամ 250, այլ չեմ ասում 250։ Այնտեղ գազի գինը բարձրացավ այո 3%, մեզ մոտ 63 թե 67, մեր մոտ թանկացումները գնում են անմարդկային չափերով, որովհետև ըստիս կոնտրոլի դուրս են, ինչպես ուզում ենպես են թանկացում, երբեք ոչ մեկը չփորձի հավատացնել, որ գազի այդպիսի վայրի թանկացումը կախված է տնտեսական լուրջ ինչ-որ բաներից։ Ես բազմաթիվ ասուլիսներ եմ տեսել, ընտեսագետներ, թե ինչպես են փորձում մեկնաբանել։ Գիտեք, եթե 62.5 լիներ, ոչ թե 67, կկործանվենք մենք, այսպես չի։ Մենք ունենք ընտվյալներ, ես ինչքան գոնե լսել եմ տնտեսագետներին, որ այդպես չի, կարող են նույնիսկ չթանկացնել, կամ գողե կարող են թանկացնել ճիշտ այնքան, ինչքան Ռուսաստանն են թանկացնում, այդպես էլ տրանսպորտը։ Ես վստահ եմ, որ քաղաքապետարանը կարող է գտնել միջոցներ, ես էլ գիտեմ, հարց են նախապատրաստում, այնի զուգահեռ խոսում են, բալիկ ջան, ախտերի փոխ խոսում եք, խանգարում են, թանկագինը չէ խոսում, գիտեք, ձախ ականջին դրելիս նա, դուք գիտեք, որ խոսում եք, դա ինձ խանգարում է, միլիոն անգամ է ներողություն, որտեղ կնոջ է այդպես ընդհատել ինձ համար, թուված չի, հազար, եթե կարելի, ոչինչ, ոչինչ, ուրեմն հորս մասին էի պատմում, գեղեցկուհին ընդհատել, չի ասում այդպես, շարունակեմ, հարցի պատասխան չէ, անմարդկային թանկացումներ են սրանք, սրանք ուղղակի կոնտրոլից, հսկողությունից դուրս թանկացումներ են, տպավորությունը ով ինչպես ուզում է այնպես էլ թանկացնում է, եւ հիմա էլ համոզում են, թե իբրե երթուղային տաքսիները թանկացնելով մենք ծառայությունների որակներ ենք բարձրացնում, սա ամենակիչը ծիծաղելի է ինձ համար, ելի եմ ասում, քաղաքապետարանը կարող է հանդիս միջոցներ գտնել, որպեսզի սուբսիդավորի, այո, դոտացիաներ գտնել, որպեսզի կարողանան երթուղային տաքսիների որակը բարձրացնել, բոլորովին դժվար չի, օրինակ կարմիր գծերի պարկինգները այն կարող է ոչ թե տալ մասնավոր սեփական տիրոջը, այլ քաղաքապետարանին, այսպես է օրենքը, եւ այդ փողերով վերականգնել, չգիտեմ, կամ սերվիսը, կամ կատարելագործել ծառայությունները։ Սա ես բնութագրում եմ ժողովրդի կաշին քերթել, ուրիշ ոչ մի կեր, որովհետև երբ դու մտնում ես արդեն ամենաաղքատ և ցուցալապես ամենաանպաշտպան մարդու գրպանը, թոշակառուի գրպանը, սա արդեն որևէ հայ մարդ չի կարող հասկանալ, ամեն ինչ ըմբռնելի է, բայց հորը մորը տատին պապին չպետք է կպնել, երիտասարդ սովորողը լավ, գոնե նա ինչ որ մամա-պապա ունի, որ կարող է, չգիտեմ, մի բան անել, բայց տատիկ-պապիկը ո՞նց է մտնել, դու նրան փաստորեն դատապարտում ես անշարժության, անամոթաբար, հիմա էլ 250 սա արդեն չլսված բան է, միգուցե իսկապես, ինչպես ասում են սրանք, հերթական կներեք բարիս համար կուտերն են, որոնք գծում են մարդկանց ուշադրությունը շեղելու, որի ընթացքում քաղաքական այլ գործ ընթացներ են տեղի ունենում, սա քաղաքականության մեջ նոր բան չի, սա արվել է, ինչպես եթե հիշում եք, երբ 150 դրամը դարձավ 100, միանգամից խոսակցություն սես տարածվել, որ սա սարկած գործ էր, երիտասարդների ուշադրություն, երիտասարդների միջոցով ժողովրդի ուշադրությունը շեղեցին ինչ որ միտեղ, ինչ որ բաներ տեղի ունեցան, ասենք շաքարավազի գինը բարձրացավ, հացինը, այդպիսի բաներ եղան, բայց դա ինձ համար էական չէ, գալիս եմ երկրորդ հարցի պատասխանը, որովհետև այդ ընթացքում մենք տեսանք, թե ինչպես միավորվեց հայ ժողովուրդը, քաղաքում ինչ տեղի ունեցավ, գոնե կենտրոնական մասում, տեղի ունեցավ այն, ինչ տեղի էր ունենում Ղարաբաղյան շարժման առաջին օրերին, փայլուն լուսավոր օրեր ապրեց ժողովուրդը, շնորհիվ մեր հրաշալի երիտասարդության։ Ես խղճում եմ այն մարդկանց, որոնք այդ օրերը ճապրեցին, որոնք վերևից նայում են և ասում են, սա սարկած գործ է, դուք չեք իջել ներքև, այդ երեխաները ջայրների ձեռքը չեք սխմել, իրենց հայացքները չեք տեսել, ես նրանց եմ ասում, ոչ թե ձեզ կներեք, այդ մեծ պահը դուք չեք ապրել, ինչի եք ապրում ես կյանքում, ինչ եք անելու ձեր կաբինետներում, այդ սեղանների, ճող սեղանների շուրջ, ինչ այդպես էլ մեռնելու եք գնալ, դուք չտեսակ են լուսավոր պահը, որ երիտասարդները արեցին, սարքեցին, ապրեցին մեզ, ես այդ ժամանակ ասի, ուղղակի ապրել ես գալիս է, երբ ես դա տեսնում եմ,
Եվ եթե նույն պայքարը սկսի, այդ հրաշալի պահը, երբ բոլոր մեքենաները դառնում են երթուղային, երբ տանում են մարդկանց, իհարկե պիտի միանամ, իհարկե պիտի միանամ. Շատ հուզիչ բան է հատ ներկայացա մեջ, ասում այդ մասին, մի տատիկ, այդ օրը ասել էր, վայ ապրեն մեր երիտասարդներ, ապրեն. Այդքան պայքարեցին 150-ից, իջեցին 100-ի, լսեք, իսկ կարողա մի քիչ էլ պայքարեն, հացի գինի իջեցնեն մի քիչ. Ինչ հուզիչ բան կա այստեղ, դուք տեսեք ինչպես է վերականգնվում կապը ծնողների երեխաների միջև, սերունդների միջև. Ելեմ ասում կեցեն մեր երիտասարդները դրա համար։ Ես ողնում եմ Մաքսային միության համար, վայ քեղ Ղազախստան, վայ քեղ Ռուստաստան, հայերը մտան Մաքսային միություն, քաշվեց այդ ժողովուրդը, դա ես իմ պարտիկ հայտնեմ այն կորոնան ես։ Գիտեք, տնտեսագետները այնքան այդ մասին խոսել, քաղաքագետներն այնքան են խոսել, ոչ մեկ չի անդրադառնում, բայց մեղքը չի լավ, Ռուստաստանն արդեն մեղք է։ Արդեն մտանք այնտեղ, էլի ցնցա յուրավիշապ Հայաստան աշխարհ փրկության արել Վագնիտ տեսար, չէ՞ այդպիսի մի բան կա, հիմա ինչ ասեմ, ցնցա Մաքսային աշխարհ Հայաստանը մտավ, Ղազախստանի բոլոր լավաշից հետերը հայերին են այդ Հայաստանի, էլ Բայկանուրի ինչի եք թրսնում, դեր կասկանակները սոված մնացին, կատակ եմ անում իհարկե, դա զվարճացնում եմ մարդկանց, ես իմ դիրքորոշում այդ կապակցությամբ ունեցել եմ, մի դառը բան կա, ինձ հիշեցնում է դարա սկիզբը, նույնիսկ մի քիչ էլ ավելի շուտ, երբ Արևմտյան Հայաստանում և այստեղ բոլորը անընդհատ կողմնորոշվում էին, մենք բան ու գործ չունենք, մենք անընդհատ կողմնորոշում ենք, կամ Եվրոպա, կամ Ռուսաստան, ընդ որում մենք երբ ուսումնասիրում ենք պատմությունը, տեսնում ենք, թե ինչպես Եվ-Ռուսաստանը և Եվրոպան նույն ձևի խաղացում են մեզ, երբ մենք այդ կողմնորոշման մեջ ենք։ Հիմա էլ մենք իբր թե մի քիչ պատմությանը ծանոթ ենք, և մենք չէ որ պետություն վերջի-վերջո ունենք, այդ բաները կարդացել ենք, սկսում ենք քաղաքական խաղեր տալ, ինչպես Ղարաբաղյան շարժման ամեն առաջին օրերին, խնդրում եմ ինձնեք դի խաղամ, մենք բոլորս գոռում ենք Լենին, պարտիա, Գորբաչով, Լենին, պարտիա, Գորբաչով ու իրար այսպես ենք անում, իբր թե մենք ջոկել ենք ինչ է կատարվում, մենք խաղ ենք խաղում, մենք իրական մանկախության ենք գնում, առանց մտածելու որպես այս խաղ խաղացողները մեզ հետ են արդեն խաղում, Եվրոպայի Ռուսաստանին այսպիսի քաղաքական խաղեր չեն խաղում, գիտեք շատերը ոգեշնչվում են թուրքական աստված, քաղաքական աստված Մուստաֆա Քեմալից, ասում են, այ մենք մի հատ Քեմալ չունեցանք, էլի Աթաթուրք, այ տեսեք Քեմալը ոնց էր կարողանում համ Լոնդոնի հետ խաղար, համ Մոսկվայի հետ խաղար, նա մեկին ուղարկում էր Լոնդոն, մյուսին ուղարկում էր Մոսկվա, այնտեղ նեղանում էր, հետ էր գալիս եւ այլ, այեկեք մենք էլ նույնն անենք, բայց ոչ ոք այդ պատմության մեջ չի կարդացել մի ուրիշ փոքրիկ բան, որը շատ քիչ է գրվում, ասում են, երբ Լոնդոնը ուզում էր, Լոնդոնի ձեռքը գալիս էր Քեմալին պատժելու, կար մի ուրիշ ձեռք, որ այդ պատժից ձեռք հրում էր ենքով, եվ որ Մոսկվան էր ուզում պատժեր Քեմալին, մի ձեռք կար, որը հրում էր, այդ մասին, այդ ձեռքը մենք չունենք այսօր, մենք այդ պաշտպանող ձեռքը չունենք, որ մեզ թույլ տանք Լոնդոնի ու Մոսկվայի հետ խաղեր անենք, ուրեմն պետք է շատ զգուշ լինել, իսկ ինչ վերաբերում է աջ թե ձախ, միշտ ասել եմ, մարդը ինքն իրենով պետք է կողմնորոշվի, իր պատմությամբ, իր էությամբ, իր արմատներով, որովհետև դու ինձ ես կարճած քո արմատներին, այդ ժամանակ աճը, ձախը վտանգավոր չի, ընդհակառակը աճից էլ, ձախից էլ դու կարող ես շահել, արմատները թողած մենք մտածում ենք աճ թե ձախ, բնականաբար